Այն օրը խոսում է, կառավարության նիստ, էս ինչան, էս ինչին էսքան պարգևատրում, քրտնաջան աշխատանքի համար, նիստում նստած տաք աթոռին փափուկ տեղը փորը կուշտ պարգևատրում միլիարդներով։ Այդ միլիարդները կերել եք, հերիք ա, ժողովրդին բավարարեք բնակարաններով, էրիկ կերեք, մեկ ա դուք ոչ մի բան չեք տա։ Մեր բլված տները պիտի վերցնեք, դրա տեղը նորը տաս։ Անենց չի դուրսը նստած ենք, մեզ ասում են գնա դու տուն տուր։ Որ իրա թիկունքը ամրացնի, իրա համար ա պարգևատրում։ Մեղավոր, որ պարտված կառավարությանը բերես նստացրես նորից։ Անգամ Հիտլերը ինքնասպան եղավ, այս սենց մարդ էր։ Մտածում ենք Սերժն ա վատ ա, էսի լինի կարող ա մտածի։ Մեկը մեկից բեթար են, մեկը մեկից բեթար։ Ոչ էլ իջնում ա, սա ոչ էլ իջնող ա։ Նստացրեց ժամանակավոր, էլ չիմացավ իրան մեջտեղից։ Նայում ես դաչաներն ու տները, ամեն մեկի տներում, ամեն մի ննջասենյակում մի տուալետ ա։ Իսկ ստեղ մեր շենքը մենք երանի ենք, ժամը 6-ից ժողովուրդը զարթնում են, որ հասցնեն տուալետ մտնեն։ 25 բնակիչ էդ մի տուալետը, էդ մի մոյկեն ա, էդ մոյկի տակ էլ շոր են լվում, նասկի են լվում, կոշիկ են լվում, աման են լվանում։ Իսկ իշխանությունը անձամբ տեսել է այդ պատկերը։ Շատ շատ ա տեսել։ Այսքան որ նկարում են, գցում են, իրանք ամեն օր տեսնում են։ Ինչ խոստումներ են տվել, Ավինյանը ասեց՝ տարի ու կես համբերեք, ժողովուրդ, ձեզ բնակարաններով կապահովենք։ Իրա վերջի խոսքը եղել ա էդ, ու մենք տարի ու կես ոչ մի ձայն չենք անել, բայց արդեն երկրորդ տարին ա լրանում։ Ուր մնաց, դաժե այդ զապիսները կա, իրա խոստումը, որ ինքը տալիս ա։ Իսկ հիմի անգամ չի, ցանկություն չունի 5 րոպեով այդ նույն ժողովրդին լսի։ Ընտրության ժամանակ եկավ, մեքենաները կտրամադրենք, ձեզ կբերեն ընտրության տեղերը, ամեն ինչ լավ ա լինելու։ Լսեցինք, հավատացինք, գնացինք, ընտրեցինք, բայց այսօր փոշմանեցինք։ Մենք չմտածեցինք, որ այդ պարագայում էլ ենք խաբված լինելու։ Ես ասում եմ, գործի գնալուց դուք տեսնեք, թե ինչ կռիվ ա միջանցքում։ Մեկ ուզում ա տուալետ մտնի, այն մի ասում ա՝ շուտ դուրս արի, ես լվացվում եմ, այն ասում ա՝ իմ երեխեն ա ուզում մտնի։ Արդեն հարևանությունը մեկը մեկին թշնամի են եղել տուալետի համար։ 92 թվին սնունդի հերթ էր, բայց այս 2025 թիվն է տուալետի հերթ ա։ Հիմա կբերի մի հատ հսկայական տուալետի շարան։ Է, տուալետը թող ինքը գա։ Ոնց որ այն վաղ բերեց մանկական հրապարակ սարքեց, էլի մի տարի ձգեց։ Այդ հրապարակի տեղը թող ժողովրդին տան։ Ինչ մեզի սենց դուր ա գալիս, մենք ամեն ինչից կտրվենք, գանք ինչի համար սենց կանգնենք։